Գրամահավաքից բացի հայ դատի հանձնախումբը ունի մեկ գլխավոր նպատակ՝ իր գաղափարի շուրջ հավաքել հայ համայնքին։ Հայ դատը ես եմ, այս կակախոսով է մեկնարկում 2012 թվականի հեռուստամարաթոնը։ Առաջին հավաքը Վահե և Այդա Յայազարյանների առանձնատանն է։ Ուրեմն մի հայ պետք է որ այս աջակցությունների մեջ մասնակցի, մենք էլ որպես հայ, եթե առիթ ունենք մասնակցելու, մասնակցում ենք։ Մեզ հայերս միացնող մի քանի սրբություններ կան, այդ սրբությունները Հայաստանի Հանրապետության ամրագայումն է, պետության ամրագայումն է, Արցախի ազատագրության պայքարն է, և նաև հայ դատի աշխատանքներն են ընդհանրապես, որոնք գծավալվին աշխարհով մեկ, ահա 100 տարի մոտավորապես։ Այսօրվան հասկացողությամբ արդեն հայ դատի աշխատանքները միայն ցեղասպանության ճանաչումը չեն, այլ ընդհանրապես հայության իրավունքներու ցերկբերումը, մինչև իսկ բանջարդիրություն, մինչև իսկ հողերու վերադարձ և այլն։ Եվ այդ բնակավարի մեջ, հայ դատի աշխատանքներու բնակավարի մեջ, հայ դատի հանձնախումբը շատ-շատ քննադատելի աշխատանք կտանեն։ Ուրեմն մենք որպես հայեր, եթե մտահոգենք մեր ազգի բարօրությամբ, եթե մտահոգենք մեր ազգի ապագայով, ուրեմն պետք է որ զորակցենք հայ դատի հանձնախումբին և իր տելետոնին ամեն մեր կարողությամբ, ամեն մեր կարողականությամբ։ Հայ դատի հանձնախումբը այս հեռուստամարաթոնից հավաքված գումարների օգնությամբ նպատակ ունի ամրապնդել հայ համայնքի ներկայությունը ամերիկյան քաղաքական և քաղաքացիական ասպարեզներում, զորացնել հայամետ տեսակետները, ինչպես նաև ապահովել տեղեկատվությունը։ Ամերիկայի մեջ 1.5 միլիոն հայ կա, և մենք կթադենք ամեն մեկ հայ ձևով հայ ազգի թեսպան, և իրենք մեր ներկայացուցիչներն են լա դիգա տաշնակցային մագարտակի վրա, կառավարության հետ, նախագահին հետ, կոնգրեսին հետ, լա դիգա նահանգային մագարտակի վրա, լա դիգա իրենց քաղաքներուն մեջ, և ադիգա է որ այս տելետոնը փորձե հզորացնել, ավելի մասնագից դարձնել հայ քաղուտը ամերիկյան քաղաքական կյանքի մեջ, իր ցայնը ավելի լսելի դարձնել այն հիմնական հարցերու մասին, որ հուզեն մեր քաղուտը հզոր Հայաստան, հզոր Ղարաբաղ, հզոր Ջավախ, ցեղասպանության ճանաչում և արդար լուծում։ Ասոնք են, որ ի վերջո բիդիքան ամերիկա հայ քաղուտի և հայ դատի հանձնախումբի ժրաչան աշխատանքներով, և այս տելետոնի օժանդակությամբ պիտի կարողանանք մեր թադը հաջորդ փուլին հասցնել։ Մայիսի 6-ին հայ դատի հասնախմբի աջակիցները Պետրոսյանների առանձնատանն էին։ My greatest wish is that more Armenian involved in Armenian and American civic life and move out to Washington and find their way and find off jobs on Capitol Hill and be part of the Capitol Gateway program. I think it's an extremely important program. The Haitat movement with the Armenian National Committee out front represents the second army of the Armenian nation. We are defending Armenia's rights, advancing her interests, defending her against her enemies, and in this great struggle we need the help of all Armenians from all over the world, of all backgrounds, of all political points of view. They all are needed, they all are being called upon today by their nation to meet her defense in her hour of need. Հայ դատի նախորդ երկու հեռուստամարաթոնները կայացել են 2006 և 2009 թվականներին, հավաքագրել ավելի քան 4.5 միլիոն դոլար։ Հայաստանի բանակը պատերազմերու ժամանակ գրնալալ, որ քորձ ունի ենելիք, սահմանները պաշտպանելու իմաստով քորձ ունի ենելիք, ձեր քորձը, մեր քորձը, հայ դատի քորձը դադար չունի, որովհետև մեր իրավունքներու պաշտպանությունը այնպիսի քորձ է, որ չի քնանար, ամեն վարգյան է, ամեն դեղ է, բոլոր մայրաքաղաքներում մեջ է, և մենք պետք է մեր քորձը անենք, որպեսի այդ 18-19 տարեկան դղակը իրենց կյանքը չի վտանգեն։ Եթե մենք մեր քորձը լավ ունենք, մեր դիվանագիտությունը լավ առաջ տանենք, այդ դղակը մենք սպեր գնենք, այդ դղակը կպաշտպանենք։ Ուրեմն մենք ենք առաջին line of defense-ը, և այդ line of defense-ը, սիրելիներ, պետական զորակցություն չունի, պետական բաջետ չունի։ Եթե իմանալու լակ բաջետը, Երանի բաժնեիք բաջետը ոս, որ ամենքս մեկ գոմեն գրնալալ այսպես խղճալու բահեր ապրեինք, բայց իրականությունը տեսնեինք, որ որքան սահմանափակ բաջետով այս դղակը այդ գրիվը գտանին։
Հերուստամարաթոնը կհերարցակվի մայիսի 20-ին։ Տեղական հերուստակայաններից բացի մարաթոնի ընթացքին կարելի է հետևել nctelethon.org հասցեով։ Լոս Անջելեսում սպասում է եւս մի քանի այսպիսի հավաքներ։ Իրենց մասնակցությունը կբերեն նաեւ 50 երկրների հայ համայնքները։ The ANCA telethon is all about capturing the spirit of American democracy, the spirit of participation, the spirit of engaging our public officials. The ANCA on a local level, state level, and federal level is fighting the good fight. Haitad, the Armenian cause, is being advanced by the ANCA all over America, in Washington, D.C., regional offices in Boston, Los Angeles, and in states all across America. Armenian Americans are saying yes to the ANC, yes to Haitad, yes to advancing our common cause. Անի Թաթեբոսյան, Կարեն Սարգսյան, Կարեն Պողոսյան, Հորիզոն հեռուստաընկերություն։